Հայդի Արցախի կենտրոնական կոմիտե նախագահական ընտրություններում սատարելու է Լեռնային Ղարաբաղի գործող նախագահ Բակո Սահակյանին։ Հայդի Արցախի կենտրոնական կոմիտեն իր աջակցությունը հայտնում գործող նախագահին՝ նկատի ունենալով միջազգային եւ տարածաշրջանային իրադարձությունները, որի արդյունքում օր առաջ անհրաժեշտություն է դառնում համայն հայության ուժերի լարումն ու միասնական կամքի դրսևորումը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի նախագահի խորհրդանշական դերն ու ազդեցությունը համահայկական հարցերի ուղղությամբ, դրսևորելով հայ ժողովրդի պահանջատիրական կեցվածքը, ասված է կառույցի տարածած հայտարարության մեջ։ Դաշնակցությունը ակնկալում է, որ Արցախի հիմնախնդրի լուծման գործընթացում ոչ մի դեպքում չի ցուցաբերվի զիջողական կեցվածք, համազգային և ռազմավարական նշանակություն ունեցող հարցերի առնչությամբ Լեռնային Ղարաբաղի պաշտոնական դիրքորոշումը կքննարկվի բոլոր քաղաքական ուժերի մասնակցությամբ, ինչպես նաև քաղաքական և տնտեսական ոլորտներում կապահովի օրենքի գերակայություն։